Ժողովուրդ ջան, բարև ձեզ։ Ես հիմա վերին ոսկե պարում եմ։ Բոլորի կողմից այդքան արդեն հոլովված GPS-ային քարտեզներով, սա Տավուշյան հայտնի անկլավներից մեկն է։ Երեկվա տեղեկատվական այդ աղմուկը, որ հարուցվեց, իրական մեծ հատվածի մասին չէր, ավելի ներքև գտնվող Ազատամուտի հատվածում, այդտեղ Բարխուդարլոյին ու Սոֆլոյին էր վերաբերվում։ Մենք այնտեղ ենք եղել խմբով, ուղղակի այստեղ նաև տեսարժան վայր կա։ Սա հին, մոտապես երևի 16-17-րդ դարեր, տնչած վկայություն չկա։ Դիտաշտարակա, զուտ ինքը կծառայի այս պային մեզ ֆոն այս զրույցի համար։ Հիմնական ասելիքը, ես գիտեմ, որ շատերդ եք սպասում դրան, հիմա ստեղ չէ, լավ, մի քիչ ներքև, Ազատամուտում ինչ է կատարվում, այսինքն այդ երկաթգից բացվում է, չի բացվում, գալիս են, թե չեն գալիս թուրքերը, ռուսները ստեղ կան, չկան, այդ հարցի պատասխանը մենք չգտանք։ Այստեղ մի փոքր այդպես կարճ բան ուզեի ասել, ծանոթագրական կամ տեսական, որ իրականում այսօր հայաստանյան տեղեկատվական քաղաքականությունը, որի հիմունքները դրվում են պետականորեն իշխանության կողմից, բավականին ոչ ժողովրդական է, այսինքն անգամ Հայաստանի պես փոքր երկրում, որ պիտի որ ինֆորմացիա հայթայթելը գոնե այլ ընտրանքային աղբյուրներով, դաշտային աշխատանքներով դժվար չներ, ահա որ դժվարացել է։ Երբ որ մենք Ազատամուտում էինք, Ազատամուտ կայան, այսինքն այդ անկլավ կոչվածի հարևանությամբ գյուղերում մեր, այնտեղ էին նաև լրագրողներ երկու հեռուստաընկերությունից, իրենք իրենց ռեպորտաժները ցույց կտան, ես ոնց որ բան չեմ անի, այսինքն իրենց աշխատանքին ջուր չեմ լցնի, իրենք ուղղակի մեզ իրենցից մեկը մեզ բանավոր պատմեց, օրինակ Իջևան քաղաքում իրենք տեսել էին ռուսին ծառայողներ։ Ինչ են ասում մարդիկ, մարդիկ ակնհայտորեն զգուշացված են չխոսելու մասին, բոլորը կծկտուր ասում են, որ իրենք լսել են, ինչը արդեն իսկ մի քիչ զավեշտալի է, որովհետև իրենք ապրում են այդ գյուղում, բայց չգիտես ինչու բոլորը ուղղակի լսել են, որ ինչ-որ ռուսներ են եկել, ինչ-որ բաներ են տնկել, ինչ-որ չափագրումներ են արել, ինչ-որ բան է արվում ու զորքնել, այսպես օտարբառով ասած, նագատովի։ Ավել որևէ բան իմանալ հնարավոր չեղավ, ու առաջի պատճառը ես արդեն հիշատակեցի, երկրորդ պատճառը, որ այդ նշածս տեղեկատվական բլոկադան վերաբերում է ոչ թե ուղղակի չխոսելոն, այ եթե դրսից մարդ է գալիս, առավելևս լրագրող, թեպետ մենք որպես լրագրող չենք ներկայանում, ոչինչ մի ասեք, այլ նաև այն քարոշությունը իշխանություններ կոչվածների կողմից իրականացվող, որի մասին մենք հաճախ ուղղակի ծաղրական արտահայտվում ենք, արդյունաբերական չափերով է աշխատում, սա մեծ հաշվով մեզ համար նորություն չէր իրականում, ժողովուրդ ջան, դե մի քիչ կամաց էլի, բայց հատկապես մարզերում ինքը շատ լավ է երևում, եթե ուզում եք կարճ իմանալ, տոտալ ուրեմն կապիտուլյացիոն տրամադրություններ են, մարդիկ անգամ չեն խոշում բառացի ասել, որ դե մենք կրվել ենք, ինչ էլ ասեն, այսինքն պիտի անենք, ավելին, չեմ ասի բոլորը դա գիտական առումով սխալ կլինի, բայց շատերը միաբերան ասում են, որ դե հայ, մենք հիշում ենք, իրանք այդտեղ ապրում էին, նկատի ունեն այդ Բարխուդարլոյի Սոֆլոյի անկլավները, հիմա էլ թող գան ապրեն։ Հասկանալի է, որ հա, մենք այսօր անգամ ծայրահեղ մի բանահյուսական պատառիկ գրառեցինք, անգամ մեզ մի քիչ զարմացրեց, բայց մենք դա կարողացանք տեսության շրջանակներում տեղավորել, հասկանալ ծագումնաբանությունը, անգամ մարդ եղավ, որ պնդեց, որ ի պատասխան մեր ասացի, որ թուրքերը, այսինքն ադրբեջանցիները վտանգավոր են, թշնամանք, գլուխ են կտրում եւ այլն, այդ մարդը շատ համարձակ պնդեց, որ իրականում այդ վիդեոները, որոնց մենք հղում ենք անում, գլխատման եւ այլն, այդ հայերն են, հայերի գլուխները կտրում։ Մենք եկեք առաջի պայն զարմացանք, հետո հասկացանք, որ ամեն հանկարծում մենք ուղղակի բաց էինք թողել այդ իշխանական քարոշչական կտորը, բայց ինքը վարվում է։ Հիմա թե այդ պայմանական պերֆեկտիվիներով, թե այն անանուն, ասենց վիրուսի պես, որ իրար ձայնային հաղորդագրություններն ուղարկում, այդ արդեն երկրորդականը, վարվում է, ինչի համար է վարվում, որովհետև իշխանությունները խնդիր ունեն մարդկանց հույս վաճառելու,
ատենս մի քիչ բայց հույս գցիկ օփիում էլի հույս գցիկ թմրանյութ ու դրա համար որպեսի մարդիկ անընդհատ չվախենան այդ հեռանկարից իսկ այդ հեռանկարը կարա գա ու երևի իշխանությունները դա ավելի լավ գիտեն քան մենք նկատի ունեմ թուրքերի ասենք այստեղ ավելի մոդեռնալ հեռանկարը իրենք անգամ նման սրփապիղծ բաներ են տարածում ես ես մասով հիմա ես ամեն ինչի եզակացնա հա ես արդեն ձեզ ասացի որ մեծ հաշվում ենք իմացանք որ այստեղ ինչ որ բան կատարվում է ռուսական ներկայություն կա հենց այսօր էլ Իջևան քաղաքի կենտրոնում ռուսին որականներ երևացել են իրենք այստեղ ինչ որ բաներ են նայում տնկում չափագրում եւ այլն բայց եւս մի եզրանգում որ ինքնուրույն այս վիճակից ժողովուրդը դուրս գալ չի կարող այսինքն հույս ունենալ ժողովրդական զանգվածների տարերային ընդվզում կուզեք թե ինչ կուզեք անիմաստ է ասում ես ավելին մարդիկ երբեմն անգամ բառացի իսկ երբեմն զուտ ակնարկի տեսքով ասում են որ դե իշխանություններից է էլի հիմա ասենք եթե իրանք ստորագրել են այդ թուղթ կոչվածը կամ եթե իրանք տալիս են մենք ինչ կարանք անենք շատ ճիշտ մոտեցում է իրականը որովհետև այսօր պոպուլյար չի դա ասելը բայց պետություն որևէ տեսակի սոցիալական կազմավորում այդ առաջին հերթին նշանակում է գլուխը ղեկավարությունը այս դեպքում գլուխը ոչ միայն իշխանությունները նաև այլև կոնտրելիտան է ու պրոբլեմը ես դաշտում է Հայաստանը պարտված է բոլոր առումներով այսինքն այս նույն մարդիկ որ այսօր մեզ այդպիսի տխուր բաներ էին ասում իրենք դա չէին ասի պայմանական 3-4 ամիս առաջ ու ինքնուրույն ներքևից այսպես ասած ոչինչ չի փոխվելու հակառակը վիճակը ավելի է վատանալու Փաստացի ես այս պայն գտնվում եմ միտեղ, որը Հայաստան է, բայց ես կիսածտի իրավունքով եմ ժողովրդական լեզվով ասած այստեղ, այսինքն ես չգիտեմ, օրինակ երկու շաբաթ հետո, երկու օրը, չէ, մի քիչ իրատեսական չի, բայց երկու շաբաթ, երկու ամիս հետո ես այստեղ կկարողանամ լինել, թե ոչ։ Երբեմն սա էլ են շատ ասում, որ այ պետք է մարզեր գնալ, կտրված չլինել իրականությունից, ես չեմ ուզում այդ ծեծված դաշտ մտնել, բայց իրոք մարզերում շատ լավ է երևում իրականությունը, իսկ իրականությունը լավագույններից չի։ Հայաստանը հոգևոր առումով օկուպացված է, օկուպացված նշանակում է թշնամու կողմից, թշնամական ուժերի կողմից, դե մեր հայերենի մի մասը հենց թշնամական զինված ուժերի կողմից օկուպացված, մնացածը լցվում է թշնամական դիսկուրսներով, հատկապես որ դա առաջ են տանում նաև Հայաստանի փաստացի օկուպացիոն իշխանությունները ու ավանդական գործիքակազմով, ավանդական քաղաքական գործիքակազմով Հայաստանը չի կարող ազատագրվել, որտեղ ազատագրումը օկուպացիոն պարադիգմից, օկուպացիոն պատնեշից քաղաքական գործիքակազմ չի լինում, հայոց պատմության մեջ դրա օրինակ էլ կա, պայմանական ասենք Գրիգոր Զորապները, որ ուրախ երջանիկ այսպես լցվեցին դեպի Օսմանյան պարլամենտ, զբաղվում էին կոնվենցիոնալ այն ժամանակվա տրադիցիոն քաղաքականությամբ։ Ինչը որ այսօր եւս որոշ հայկական ուժեր կան, որ փորձում են առաջ տանել։ Այդպես չի լինում ազատագրումը։ Ցավոք սրտի, սա պետք է հասկանալ, իրավիճակը այսպիսին է, ու այս իմ ասածի հիմնական հասցեատերը բոլոր են մարդիկ են, ովքեր իրենց տեղակայում են ազգային բևեռի մեջ, ու ովքեր որ այս կամանքով հավակում են լինել էլիտա, լինի ռազմականից, վերջապես մտավորականով։ Ոչ թե որ ես չեմ սիրում ժողովրդին կամ համարում եմ նրանց ոչ միական բան, չէ, այլ որովհետև ժողովուրդը ինքնուրույն առանձին վերցրած չի կարող այս վիճակը հաղթարել դուրս գալ դրանից, կրկնում եմ եւս մեկ անգամ, որ մարդիկ երբեմն դա բառացի են ասում, նայում են մեզ որպես մայրաքաղաքից եկած, ընկալում են որպես քիչ թե շատ էլիտա ու ասում են դե դուք այդտեղ Երևաններում հիմա որ դուք հանձնեցիք, մենք ստե որ իրան գան, դե ինչ պիտի անենք։ Սա է իրականությունը, դուք այս վիդեոն կտեսնեք ոչ ուղիղ եթերով, որտեվ այստեղ ոչինչ չկա, ինչպես տեսնում եք, բացի այս դիտաշտարակից, կա ինտերնետ, անգամ հեռախոսակապ, կտեսնեք մի քիչ ուշ, մնացածն էլ արդեն կոմենտներում պատասխանների տեսքով ու նամակներով, ում որ հետաքրքիր լինի։ Մերսի։